Եվ այսպես ուշադրություն հարգելի բարեկամներ, բաժանորդագրվեք այս ալիքին, տեսանյութի տակ անպայման սեղմեք լայքի կոճակը, իսկ մենք ընթանում ենք առաջ։ Մենք տեսանք, որ սրբազան Լեքսուզը տվեց Ղարաբաղցում, Ղարաբաղի նախագահին, բայց մենք նաև տեսանք, թե ինչպիսի արձագանք կար աղետից տուժված լորեցների կողմից։ Facebook-ում նյութը հայտնվել էր, որ այս սրբազանը իր Լեքսուզը տվեց Ղարաբաղի նախագահին, լորեցի մի կին ներկայանալով, որ ինքը լորեցի է, աղետի մեջով է անցել, ունեին խնդիրներ, մի հատ սրբազանը հերիք չի չայցելեց աղետի վայր, և բնականաբար օգնության մասին խոսք չի կարող գնալ, ինչ օգնություն տվեց եկեղեցին լորեցներին։ Օրինակ մենք տեսանք, որ քննադատված էս Սուքյասյանների ընտանիքը, որը ընդդիմությունը չի սիրում, միշտ քննադատում Խաչատուր Սուքյասյանին, մարդը իր հաշվից, իր եկամուտներից 100 միլիոն դրամ հատկացրեց Լորին և Տավուշին, այդ տուժած բնակավայրերի ժողովրդին, որ վերականգնվեն։ 100 միլիոն դրամ հանեց, տվեց, ասեց, տարեք ժողովրդի համար ծախսեք։ Մնացած ով արեցին, ոչ մեկ, մենակ թալանեին, գրպեին, դղյակներ սարքեին իրենց համար, ջպերով ֆրֆրային հաստավզերը հետևից քաշտալով, կազինոից կազինո, գիշերային ակումբից գիշերային ակումբ, մարդկանց գնդակահարային փողոցում այս լկտիներից ազատվել ենք այսօր։ Մենք իհարկե տերտերին սրբազանին չենք դասում այս շարքին, նրանից չենք տեսել, որ ճպերով ֆրա իր հետևից ախրանիկներով թալանի մալանի։ Մենք ասում ենք այն մարդկանց մասին, ովքեր որ եղել են Հայաստանում նախկին իշխանությունը, իսկ ինքը սրբազան այսպես կոչվածը նախկին իշխանությունների հետա տալիս առնում, հետևաբար կամ նրանց աջակից նա համախողը, կամ էլ չգիտես ինչ, կամ ծառան, ինքը պետք է մեկնաբանի, թե ինչի էր Սերժի հետ հանդիպում, ոչ թե մենք, որ մեկնաբանենք շատ վատ կլինի իր համար։ Դրա համար մենք ասում ենք այդ գրփողներ թալանողներին, այսօր պետք է իրանց տեղը ցույց տալ։ Հայաստանում փոխվել է իշխանություն, մարդիկ ոչ թալանում են, ոչում են դղյակներ, ոչում են շքեղ մեքենաներ, վարկով են այսօր մարդիկ գնում, Սերժ Սարգսյանը կամ իր թիմակիցները վարկ ունեն, ծիծաղելի բան ենք, չէ ասում։ Օրինակ Ալեն Սիմոնյանը վարկեր ունի, հայտարարագրել է ինքը, որ վարկեր ունի։ Շատ հնարավոր է, որ իրենց կյանքում լավ բաներ փոխվել են, այսինքն փողեր են աշխատում եւ այլն, բայց ո՞նց պետք է չաշխատեին։ Պետք է Հայաստանի օրինակ ազգային ժողովի նախագահը տաքսով գնագա գործի կամ ոտքով կամ վատ տեղ ապրի եւ այլն եւ այլն։ Իհարկե ոչ, ինքը պետք է բնականաբար նախ եւ առաջ մտածի ժողովրդի բարեկեցության մասին, նաեւ պետությունը պետք է այս մարդկանց բարեկեցությունն էլ ապահովի, ինչպես օրինակ արվում է Դուբայում, Դուբայի շեյխը իր ժողովրդին ընտիր պահում է եւ նաեւ ինքը իրան լավ պահում է, ինքը իրան լավ ազգում, ժողովուրդն էլ բնականաբար իրենց են լավ զգում, այս պետք է լինի Հայաստանում։ Իսկ այն վաղ թալանում էին ժողովրդին սոված պահելով, հիմա չեն թալանում, բայց ստեղծում են հնարավորություններ, օրինակ լավ աշխատելու։ Նախկինների ժամանակ Ալենի կինը չուներ, այսպես ասած, հեռուստատեսություն, հիմա ունի, Free News-ը իրենն է, մարդը սկսել է ազատ Հայաստանում աշխատել, բնականաբար հեղափոխության եւ Ալեն Սիմոնյանի գործոնը այստեղ կա, եթե չլիներ Սիմոնյանը ԱԺ-ի նախագահ, կինը չէր ունենա Free News-ը, սա հասկանում ենք, բայց չենք հասկանում, թե ինչ վատ բան կա դրա մեջ։ Լավ եկեք լրատվականները փակենք, մնա մենակ նախկին իշխանությունների, այսպես մնացորդ լրատվականները, որը կազմում է դաշտի 90%-ը, ժողովրդի ուղեղը ուտեն եւ չգիտես այլի 5000-ով 10000-ով ձեն հավաքեն։ Հիմա 5000-ով 10000-ով մարդկան ստանում էին ոստիկանների այդ բախումների, լորեցիներին ինչի չօգնեցիք, այդքան փող էիք բաժանում, դաշնակները ասում էին 15 սրանտու, այս սրանտուն, այն նրանտու, Սերժը խանգարեց, Սերժի սենսն ունենցը, դաշնակ կամավորները պետք է հայտնվեին Ալավերդիում ցեղ կրելու, ցեղ պետք է կրեին, մտնեին ցեղի մեջ, որպեսզի ժողովրդի դրությունը լավ իմանային, իրանք Երևանի կենտրոնում տաշի տուշի անելով ուզում էին հեղափոխություն անեին, ում դեմ եք հեղափոխություն անում, չեմ հասկանում։ Ժողովրդավար իշխանության
Հնարավոր է բաց թողումներ ունեն այս մարդիկ եւ ունեն, բայց այդ բաց թողումները շատ կելի են։ Իսկ դուք որ գաք նստեք, Հայաստանում ժողովուրդ չի մնալու։ Դուք է ժորդ սարքել 5000 դրամանոց մատերիալ ընտրությունների համար։ 5000-ը կտանք, կգնանք կընտրեն մեզ, մենք էլ կշարունակենք լափել, գրփել, չրփել։ Բոլոր կառույցները եղել է թալանչիների կառույցներ, հիմա որ փոփոխություններ կա, այլ չեն թալանում երիտասարդերին, վարկեր են տալիս այդ փողերով, որ մարդիկ գնան իրենց համար նորակառույցներում տներ գնեն, տալիս են նոր հնարավորություններ ուսանողների համար, ստեղծում են ակադեմիական քաղաքը, որը լինելու է տարածաշրջանում լավագույններից մեկը, եվրոպական ստանդարտներին համապատասխանող։ Մարդիկ լավ բան են անում։ Հայաստանի Հանրապետության գյուղերը ասֆալտապատում տեսել էին սովետական միության ժամանակ, շատ դեպքերում էլ չէին տեսել, զրոյից իշխանությունը ասֆալտապատում է արել։ Հիմա ասում են ասֆալտով սպանեցիք, թողեցիք, բա որ լավ բան է եղել, ինչ եք բողոքում, չանեին այդ ասֆալտապատումը, որ չասեիք ասֆալտապատում, հա ասֆալտապատում։ Մենակ էլ չի, ենթակառուցվածքներ են սարքում, որը չի եղել նախկինում։ Երևանը մնացել է սովետական միությունից լծված հին շենքերով, եւ բնականաբար Հայաստանի Հանրապետությունը, եթե ձգտում ունի մտնել Եվրամիություն, պետք է ենթակառուցվածքներն էլ համապատասխանի այդ ամենիջին, իսկ մենք այսօր տեսնում ենք, որ դրա համար իրականացվում են քայլեր։ Մենք պետք է մեր երկիրը կառուցենք, հույս դնել Եվրոպա, Ռուսաստան եւ այլն, դրանք սուտ են, դրանք չեն պահելու հայերին եւ խնդիրներ են ստեղծելու Հայաստանի համար։ Օրինակ ռուսների հետ լավանում ես, եվրոպացներն են նեղանում, եվրոպացների հետ լավանում ես, ռուսներն են նեղանում, չգիտես ինչ անես։ Իհարկե եվրոպացների հետ լավանալը դա միանշանակ լավ է, բայց իրենք հեռու են, Ռուսաստանի Դաշնությունը կարող է մեզ սպառնալ եւ ինքն ունի այդ հնարավորությունները, մեր տնտեսությունը հանձնված է իրան, իր ձեռքում է, ոնց որոշի, այտենց էլ պետք է անի։ Եվ մենք չպետք է թույլ տանք, որ Հայաստանի Հանրապետությունում կատարվեն գործողություններ, որոնք դեմ կլինեն Հայաստանի ժողովրդին եւ նոր խնդիրներ կստեղծեն մեզ համար։ Մենք չենք ուզում ունենանք խնդիրներ, այն էլ այսօր Ղարաբաղի կորուստ եւ այլն, կորուստներով ապրող պետություն ենք, աղետներա լինում բնական եւ այլն եւ այլն, մենք չենք ուզում ինչ որ մեկի հետ լավ հարաբերություններ ստեղծելու համար գնանք շատ լուրջ զոհողությունների, որը մնալու է դատարկ, դրա փոխարենը չեն տալիս մեզ, չեն ասում մեկ եք սենց անենք, փոխարինող ինչ որ տարբերակներ չեն առաջարկում ու ասում են դուք պետք է ռսից հրաժարվեք։ Է, բոլորս ենք ուզում ռսից հրաժարվենք, բայց դուք պետք է ստեղծեք այդ պայմանները, Եվրամիությունը մեզ չի ընդունելու,